Սա պարոն Սեֆիլյանի եւ Սասնա ծրեր համահայկական շարժման, ինչպես նաեւ ազգային ժողովրդավարական Բևեռի քաղաքական գործունեությամբ պայմանավորված է այս հարցակնության հրավիրելը, առհասարակ այս քրեական հետապնդում հարուցելը։ Այսինքն ընդդիմադիր դիրքավորմամբ է պայմանավորված։ Այո, այո, միանշանակ ընդդիմադիր դիրքավորմամբ է պայմանավորված։ Ըստ էության նման քրեական գործ հարուցելը սա անհեթեթություն է։ Ձեր մասնագիտական գնահատմամբ այդ գրառման մեջ որևէ զրպարտություն չկար դատավորի հարցին։ Բնականաբար ոչ միայն որևէ զրպարտություն չկար, պարոն Սեֆիլյանը արտահայտել է իր կարծիքը օգտվելով իր սահմանադրական իրավունքից։ Ես նաև քննիչին բանավոր փոխանցեցի, որ եթե անհրաժեշտություն լինի հետագայում, մենք առատ փաստական նյութ ունենք ոչ միայն դատավոր Մակյանի, այլև շատ այլ դատավորների, դատախազների, քննիչների քննած գործերի վերաբերյալ, որտեղ քաղաքական շարժառիթներով հետապնդման էլեմենտը եւ ապօրինի քրեական հետապնդման հանգամանքը հիմնավորում են։ Մենք ըստ անհրաժեշտության կորոշենք դրանք երբ կներկայացնենք։ Պարոն Շուշանյան, վերջին իրադարձությունների ընդհանուր ձեր գնահատմամբ ի՞նչ տեսակետ ունեք, արդյոք այս իշխանությունը իսկապես գնում է քաղաքական հետապնդումների, քաղաքական հայացքների պատճառով հետապնդումների ճանապարհով։ Ուրեմն մենք պետք է հաշվի առնենք, որ այսպես կոչված թավշյա հեղափոխությունից հետո, ուրեմն նախկին համակարգը չի փոխվել, մնացել է նույն համակարգը, այսինքն այդ համակարգը գործում է։ Նիկոլ Փաշինյանը ստանձնելով վարչապետի պաշտոնը, իսկ իր թիմը ազգային ժողովում կազմելով մեծամասնություն, ընդամենը ստանձնել են ուրեմն նախորդ համակարգի իրավահաջորդությունը։ Ըստ էության որևէ հեղափոխության մասին մենք խոսել չենք կարող, հեղափոխություն չի ունեցել, նույնիսկ իշխանափոխություն տեղի չի ունեցել, տեղի ունեցել ընդամենը անձերի փոփոխություն, եւ համակարգը գործում է, սա համակարգի գործնեության վառ մի վկայություն է, այսօր պարոն Սեֆիլյանի հարցաքննության կանչելը եւ նրա նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելը։ Սա միանշանակ իմ գնահատմամբ եւ իմ համոզմամբ սա քաղաքական հետապնդում է պարոն Սեֆիլյանի եւ առհասարակ այն ուժերի, այն քաղաքական միավորումների նկատմամբ, որի անդամ նա հանդիսանում է։ Պարոն Շուշանյան, ընդհանրապես շանտաժի կամ քրեական գործերի հարուցելու մեթոդներով ընդդիմադիրներին լրացնելու այս քաղաքականությունը նախկիներին էր բնորոշ։ Հիշում ենք Սերժ Սարգսյան իշխանությունը 2016 թվականին գնաց այդ քայլին, կոնկրետ Ժիրայր Սեֆիլյանի հետ կապված։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, ժողովրդավարական իշխանությունը այդ ճանապարհով է գնում, շարունակում է նախկիների գիծը։ Ես արդեն ասեցի, որ նախկիններ, ներկաներ բաժանումը խիստ պայմանական է, չկան նախկիններ եւ ներկաներ։ Ուրեմն գործում է նույն հանցավոր համակարգը։ Նիկոլ Փաշինյանը խաբեությամբ է եկել իշխանության, ստացել է ժողովրդի ուրեմն քվեն, բայց ըստ էության ինքը խաբեությամբ է եկել իշխանության, ինքը խաբել է ժողովրդին, դավաճանել է ուրեմն հեղափոխությանը, չի ուրեմն կատարել ժողովրդի իրեն տրված մանդատը, այսինքն չի իրականացրել արմատական համակարգային փոփոխություններ, որի համար 2018 թվականի ապրիլ-մայիսին ժողովուրդը հավաքվել էր հրապարակներում եւ Նիկոլ Փաշինյանին բերեց իշխանության։ Այնպես որ ստեղ էլի եմ ասում հեղափոխության մասին, համակարգային փոփոխություններ տեղի չեն ունեցել, նույն համակարգն է գործում եւ օրինաչափ է այն, ինչ որ այսօր տեղի է ունենում։